ես ուզում շատ հստակ ուզում հետևյալ նասեմ, արգելի գործընկերներ, նախ այս կարգի նախագծեր վերելու համար պետք է բավականաչափ լուրջ պրակտիկա լինի սրտակ, ընդ որում պրակտիկան պետք է լինի եւ իրավակիրար պրակտիկան եւ դատական պրակտիկայի ամփոփում պետք է լիներ։ Մենք պետք է շատ հստակ հասկանայինք, էլ այս ընթացքում եղել են դեպքեր, երբ օրինակ ապօրինաբար այս հոդվածում նշված սուբյեկտներին արգելել են տեսակցելը, իշխանով հնարավոր է եղել այդ արգելքները հաղթահարել դատական իշխանությունում։ Ընդհանրապես արգելքները ինչ տոկոս են կազմում։ Ահա արդեն մի մեկ խնդիր ունենք, հիմնական զեկուցողը գնաց եւ գուցե 5 րոպե, գուցե 5 րոպե ընդմիջենք, որովհետեւ այս այսեղ իրականում հարակի զեկուցումը այսեղ ասում եմ 5 րոպե ընդմիջենք։ 5 րոպե ընդմիջում կշա։ 5 րոպե ընդմիջում։ Ես մի բավերցեմ, հա, լիազորությունը նախաբեր։ Այո, վերադարձավ։ Հա, վերադարձավ, լավ։ Լավ, շարունակե։ Չէ, չէ։ Ասեք։ Չէ, իրականում հարակի զեկուցումները հիմնական զեկուցողի համար, որովհետև հարակից զեկուցման տեսեք, որովհետև կարող է առաջարկ հնչել, որը որ հիմնական զեկուցողը ընդունի, եթե հիմնական զեկուցողը չլինի այստեղ, ինչպես է այդ առաջարկը ներկայացվելու եւ կարծիքը ճշտվելու հիմնական զեկուցողից։ Հիմնական զեկուցողը ըստ էության նախագծի քննարկման ժամանակ ամենակարևոր անձն է, որպեսզի հնայեմ ժամանակը, հա, ես եզապակիչ ելույթում ավելի մանրամասն կանադառնամ, հիմա պարզապես իմ հարգելի գործընկերներին, հա, հարգանքի դիմաց, հա, ես առաջարկում եմ պարզապես դեմ քվեարկել այս նախագծին վերանշված հիմնավորումներով, այսքան հարցեր ունեք, թե կպատասխանեմ, դեմ քվեարկել այս նախագծին, հարցեր հարակից։